ժամանակ դատար փողոցում քայլում էր մի տղա ձեռքերը գրպանում սուլում էր ու ժպտում չգիտես թե ում քայլում էր փողոցով չգիտես թե ով պատուհանի լույս սա դեռ վառվում է քեզ տեսնելու հույսը կարծես չկանում է պատուհանի լույսը դեռ վառվում է քեզ տեսնելու հույսը կարծես չկանում է պատուհանդ բացարա ու տես փողոցում կանգնած սպասում եմ ես փողոցում կանգնած սպասում եմ ես քեզ իսկ այդ ժամանակ աղջկա սենյակում տիրում էր կատարյալ իր արանցում հայրիկը աղջկա գիտության թեկնածում ասում էր մայրիկին տնային տնտեսուհու